Մարզի սոցիալ-տնտեսական զարգացման գյուղատնտեսության և բնապահպանության ոլորտների ծրագրերի մշակման ու կազման ապահովումը մարզի տարածքում գործող գյուղատնտեսության և բնապահպանության բնագավառներում հանրապետական գործադիր մարմինների տարածքային ծառայությունների, վարչության ու մարզի տեղական ինքնակառավարման մարմինների համատեղ ու համաձայնեցված գործունեության կազմակերպման նպատակով առաջարկություններ նախապատրաստվել է վերապահված էլ Լոռու մարզպետարանի գյուղատնտեսության և բնապահպանության վարչությանը։ Վարչությունը կազմված է երկու բաժիններից՝ գյուղատնտեսության և բնապահպանության։ Գյուղատնտեսության բաժնում աշխատում է 3 աշխատակից՝ բաժնի պետը և 2 առաջատար մասնագետներ։ Հիմնական գործառույթն է մարզպետին վերապահված լիազորությունների շրջանակներում գյուղատնտեսության ոլորտում լիարժեք և արդյունավետ իրականացումն է։ Գյուղատնտեսության բաժինը համագործակցում է գյուղնախարարության հետ, գյուղնախարարության կազմակերպության ենթակայության գտնվող հիմնարկների հետ, ֆերմերների հետ, վերամշակող ձեռնարկությունների հետ, սննդամթերքի անվտանգության ծառայության հետ։ Մարզի տարածքում սերմնաբուծական կազմակերպությունների և արհեստական սերմնավորման կայանների գործունեության վերաբերյալ ուսումնասիրությունների ու վերլուծությունների իրականացումը, դրանց արդյունքների ապահովումն ու համապատասխան առաջարկությունների ներկայացումը այս բաժնի գործառույթն է։ Գյուղատնտեսական մշակաբույսերի սերմնաբուծության նպատակային ծրագրերի ու դրանց տեղակայնացման մեխանիզմների մշակումը ևս անելիքներից է։ Մարզի տարածքում բնապահպանական պետական ծրագրերի իրագործումը, բնության ու շրջակա միջավայրի պահպանության պետական ծրագրերի նախագծերի մշակման աջակցումը, նաև բնապահպանական օրենսդրության կատարման վերահսկումն ու մարզի տարածքում անտառների պահպանության, պաշտպանության և օգտագործման ոլորտում տիրող իրավիճակի վերաբերյալ ուսումնասիրությունների ու վերլուծությունների կատարումը, դրանց արդյունքների ամփոփումն ու համապատասխան առաջարկությունների ներկայացումը ևս վարչության գործառույթն է, մասնավորապես բնապահպանության բաժնի։ Պարբերաբար սուր բնապահպանական խնդիրները, դրանց վերաբերյալ մենք մեծ խորհրդակցություններ ենք անցկացնում Լոռու մարզպետարանի դահլիճում, ինչպես նաև հենց խնդիրների առաջացնող տեղամասերում ենք իրականացնում տվյալ խորհրդակցությունները։ Մարզպետի գլխավոր պահանջը մեր բաժնից կանեմ են անում, որպեսզի մենք աչալուրջ լինենք, հետևողական լինենք մամուլում բոլոր հրապարակումներին, ինչ կապված են մարզի և ընդհանրապես բնապահպանության հետ, որպեսի արձագանքենք, որպեսի մենք կարողանանք ավելի սերտ համագործակցություններ գտնենք դոնոր կազմակերպությունների հետ, որպեսի կարողանանք լավ ծրագրեր իրականացնենք մարզում։ Շատ մեծ ուշադրություն պետք է դարձնել ալիանտրանքային էներգիայի օգտագործմանը, որովհետև ձմեռվա ամիսներին գիտենք, որ հասարակությունը փայտանյութ է հիմնականում, պետք է ասենք շեշտադրումը դնենք դրա վրա։ Ինչպես Լոռու մարզպետարանի բոլոր ստորաբաժանումները, այնպես էլ այս վարչությունն այս տարի ևս ներկայացավ տարեկան հաշվետվությամբ, խոսեց անելիքներից, արվածից ու դեռևս անավարտից։ Գյուղատնտեսական նշանակության շուրջ 251,000 հեկտար հողերից վարելահող է ավելի քան 42,000 հեկտարը։ Բոլոր հիմնական մշակաբույսերի գծով 2016 թվականին գերազանցվել են նախորդ տարվա արդյունքները։ Ընդհանուր առմամբ 2015-ի նկատմամբ կատարվել է 1562 հեկտարից ավելի հացահատիկի, կարտոֆիլի, բանջարանաբոստանային ու տեխնիկական մշակաբույսերի։ 2016-ը բարեհաջող էր հատկապես հացահատիկի և հատիկանդեղեն, բանջարնոցային և տեխնիկական մշակաբույսերի բերքատվության առումով։ 10 թվականին 47,121 տոննա, իսկ 16 թվականին 47,874 տոննա, նույն 1.6%-ով ավել ենք ստացել։ Կարտոֆիլը 75,863 տոննա, 16 թվականին 74,267.
Տարվա ընթացքում գյուղատնտեսական աշխատանքների համար մաչելի գներով պարտանյութերի դիզելային վառելանյութի և սերմացուների ձեռքբերման նպատակով պետական աջակցության ծրագրի շրջանակներում Հայաստանի Հանրապետության կառավարության կողմից մարզի ֆերմերներին հատկացվել է ազոտական, ֆոսֆորական ու կալիումական պարարտանյութ։ Պաշխվել է շուրջ 648,000 լիտր դիզելային վառելանյութ, 70 տոննա գարու, 2 տոննայից ավելի եգիպտացորենի, 3 տոննա արյուտի սերմացու, 18 տոննա կորնգանի սերմացու։ 2016 թվականին աշնանացանի համար մարզի ֆերմերներից պայմանագրային հիմունքներով համայնքներին տրամադրվել է 70 տոննա աշնանացան ծրոյնի առաջին վերարտադրության սերմացում, կատարվել է շուրջ 230 հեկտարի աշնանացան։ Համայնքային բյուջեների միջոցով ճոճ կան մեծայրում և մեդովկա համայնքներում տեղադրվել է ավելի քան 20 միլիոն դրամաժողությամբ 7 հակակարկտային կայան։ 2016 թվականն առանձնահատուկ է գյուղարտադրության տեխնոլոգիաների նորամուծությունների առաջավոր փորձի ու տեխնիկական ներդրման առումով։ Համայնքային գյուղատնտեսական ռեսուրսների կառավարման և մրցունակության ծրագրի ավելի քան 343 միլիոն դրամ ներդրումային ռեսուրսով գյուղատնտեսական սպառողական կոոպերատիվներ են կազմավորվել մարզի Միխայելովկա և Շահումյան համայնքներում։ Կոոպերատիվների ձևավորումը ընթացքի մեջ է Ջրաշեն, Գոգարան և Ալավերդի համայնքներում 17 միավոր գյուղատնտեսական տեխնիկա էլ տրամադրվել է Մեծավան, Հարթագյուղ, Սարամեջ, Միխայելովկա և Մեծ Պարնի համայնքներին։ 2017-ի գյուղատնտեսության ոլորտում նախատեսված աշխատանքներից էլ խոսվեց։ Գյուղատնտեսական աշխատանքների կազմակերպման համար հողօգտ օգտագործողներին կհատկացվի 2680 տոննա ազոտական, ֆոսֆորական ու կալիումական պարարտանյութ, 1 միլիոն լիտր դիզելային վառելանյութ ու 165 տոննա գարնանացան գարու, կորնգանի արյուտի և եգիպտացորենի սերմացում։ Նախատեսվում է նաև կազմել համայնքների գյուղատնտեսական անձնագրեր, որոնք կպարունակեն տվյալ համայնքի գյուղատնտեսությանն առնչվող ցանկացած տեղեկատվություն։ Բնապահպանության ոլորտում 2016-ի ձեռքբերումների ու անելիքների մասին էլ զեկուցեց բնապահպանության բաժնի պետ Արտակ Դեմիրճյանը, ով թվային տվյալներ բերեց անտառավերականգնման աշխատանքների, անտառապահպանության, ապօրինի ծառահատումների և այլ օրինախախտումների վերաբերյալ։ 16 թվականի ընթացքում ընտրվել է շուրջ 10,000 խմանակ մետր թափուտ ավելափայտ։ 16 թվականի ընթացքում ոստիկանության մարզային վարչության կողմից կատարվել է 714 ստուգայց, ուրեմն հայտնաբերվել է 63 դեպք, ընդհանուր քանակը փայտանյութի կազմել է 321 խմանակ մետր, հարուցվել է 10 քիլոգրամ դուրս և ևս 30 ենթարկվել են վարչական պատասխանատվության։ Հայաստանի Հանրապետության պետական բյուջեի կողմից բնապահպանական և առողջապահական ծրագրեր իրականացնելու համար Լոռու մարզի վնասակար ազդեցության ենթարկվող թվով 9 համայնքների տարբեր տարիներին տրամադրվել են որոշակի գումարներ։ 2017 թվականին նախատեսվում է 111 միլիոն 667,000 դրամի փոխհատուցում։ Վարչության առաջարկությամբ Լոռու մարզպետը դիմել է Հայաստանի Հանրապետության բնապահպանության նախարարություն մի քանի համայնքների ևս ընդգրկելու վնասակար ազդեցության ենթարկվող համայնքների ցանկում։ Մարզպետ Արթուր Նալբանդյանը հաշվետվությունը լսելուց հետո հանդես եկավ մի շարք հանձնարականներով, որ մարզի գյուղատնտեսությունն իսպառ պետք է դուրս բերել հողօգտագործման և անասնապահության պապենական մեթոդներից, ցանկացած հնարավորություն գործադրելով այն գիտատեխնիկական հիմքերի վրա դնելու համար։ Հաշվետվության ավարտին Արթուր Նալբանդյանը մի շարք հանձնարականներ տվեց, շեշտելով, որ արմատականորեն փոխել է պետ գործելակերպը սելեկցիոն աշխատանքներում հողօգտագործման անասնապահության մեջ։